Արթուր Վանեցյանն էլ ձեր նախկին գործընկերը, ձեր հետ ճանապարհ անցած ԱԱՑ նախկին պետը ևս ասել էր, որ 26 թվականին պատրաստվում է ու ուզում է իր նոր թիմով մասնակցել խորհրդարանական ընտրություններին։ Դա որքանով է անհանգստացնում ՔՊԻ-ին։ Գիտեք ինչ, առհասարակ, թե ՔՊԻ բանով տեսանկյունից ասեմ եւ թե ցանկացած քաղաքական ուժի տեսանկյունից, անհանգստանալու խնդիր որևէ քաղաքական ուժ ունի այնքանով, որքանով որ ինքը ինչքանով է պատրաստ ու ինչքան ունի ժողովրդի աջակցությունը։ Մենք անհանգստանալու կարիք չունենք, որ ցանկացած քաղաքական ուժ էլ ընտրություններին թող մասնակցի, թող ներկայանա ժողովրդին, թող ներկայացնի իր ծրագիրը, ժողովուրդն էլ ընտրություն կանի ըստ իրենց ծրագրերի, ըստ իրենց մասնակցության, ըստ իրենց աջակցության։ Չեմ կարող ասել, չեմ կարծում, ճիշտն ասած, գուցե ես շատ այդ առումով ռադիկալ եմ ու մտածում եմ շատ ավելի մեր թիմի համար շատ բարձր նիշ ունեմ, բայց ամեն դեպքում չեմ կարծում, որ Վանեցյանի առհասարակ կուսակցությունը կամ բան կարող է մրցակցային համարվի քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ։